Կորոնավիրուսից ամենաշատ տուժածներից իտալյանն է։ Այստեղ դիմակ չկրելու կարգը խախտելու համար տուգանքը կարող է հասնել մինչև 1000 դոլար։ Եվրոպական ամենախիստ կանոններից հետո Հայաստանում դիմակով ապրել չհարմարվողների համար հետևանքը համավարակի օրերին տուգանքներն էին։ Նախ արձանագրությունների վիճակագրությունից։ Այս պայմանագրությամբ արձանագրությունների թիվը կազմում է 287925, իսկ արձանագրությունների արդյունքում եւ գործի քննության արդյունքում վարչական վարույթի ընթացքում կայացրած վարչական ակտերի թիվը 136922։ Կառավարության մարտի 16-ի որոշմամբ մեր երկրում հայտարարված արտակարգ դրության ընթացքում դիմակ չկրելու համար վարչական տույժ նշանակելու մասին որոշումներին ծանոթանալուց հետո ընկերություններն ու մարտիկ մոտ 21 միլիոն դրամ են վճարել պետբյուջե։ Դիմակ չկրելու համատեքստում մենք ունենք մոտավորապես 18 միլիոնի վճարում։ Մնացածը այլ սահմանափակումները խախտելու համար է նախատեսված եղել։ Փաստացի նախկինում եթե 182.3-ի շրջանակներում էր վարույթ իրականացվում, այս պահին մենք արդեն 182.4-ի շրջանակներում այս պարագայում ոստիկանությանը վերապահված են 182.4-ի առաջին երկրորդ մասերը, 5-ից 8-ին և 10-րդ մասերը։ Հիմա թեև արտակարգ դրությունն ավարտվել է, փոխարենը սահմանվել է կարանտինն ու դիմակներ դնելու հսկողությունը շարունակվում է։ Տուգանվելու մասին տեղում ծանուցմանը տեղեկանալուց հետո, եթե քաղաքացին դեմ է որոշման հետ, կարող է բողոքարկել 1 ամսվա ընթացքում։ Վերադաս վարչական մարմինը այս պարագայում 90-ից 30 օր ժամանակ վարույթը քննելու և հետևանք առաջացնելու։ Այստեղ մենք մի առանձնահատկություն ունենք, հաշվի առնելով համաճարակի առանձնահատկությունները եւ այլն, սահմանված մեկ միասնական ձև, որով անձիկ տուգանվում են, եթե խախտումներ են կատարում հիմքովից նշված վարչական իրավախախտումների իմաստով, տուգանվում են հենց տեղում, այսինքն եւ արձանագրությունն է կազմվում տեղում, եւ անձի կարճ համառոտ բացատրությունը վերցում տեղում։ Եվ մինչ Եվրոպայի մեծ մասը սպասում է կորոնավիրուսի երկրորդ ալիքին եւ տանից դուրս են գալիս պարտադիր դիմակով ու հիշեցնում, որ կորոնավիրուսով վարակակիրների թվի աճի դեպքում կարող են վերադառնալ կարանտինի ավելի խիստ սահմանափակումներին, մեր երկրում դիմակից ու տուգանքներից խուսափելու համար բողոքարկել է 2141 հոգի, կա 636 դատական վարույթ։ Լիլիթ Հարությունյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։